Ձեզ բարի երեկո, հերոստատիտող բարեկամներ։ Գրադարակի այս թողարկման ընթացքում կխոսենք պայծառ մտավորականներից մեկի մասին։ Մարդ, որ հիրավի ողնուցուցող Ղարաբաղցի էր, ապրած կյանքի յուրաքանչյուր օրն ապրել է հանուն Արցախի և Արցախի համար։ Միթե ոչինչ չի ասում այն, որ ճանաչվել է Արցախի 20-րդ դարի լավագույն մանկավար, վաստակավոր ուսուցիչ։ Հրատարակել է 5 հատոր Արցախյան բանահյուսության աշխարհներ։ Այո, խոսքը անզուգական Լևոն Հարությունյանի մասին է, ով բոլորովին վերջերս հեռացավ կյանքից։ Եվ իմ այս հաղորդումը այդ մեծ մարդու հիշատակի յուրատեսակ խնկարկում է։ 4 տարի առաջ Ստեփանակերտի մշակույթի և երիտասարդության պալատում շուքով նշվեց նրա Հոբելյանը։ Ներկաների սրտաբուխ շնորհավորանք բարեմաղթանքներում գերիշխողը երկարատև կյանքի մաղթանքն էր։ Այդ հոգեհարազատ տաք երեկոյում ոչ ոք չգիտեր, որ անկախ իր ցանկությունից Հոբելյարին ապրել մնացել է։ Զարմանալի ու պայծառ մարդ էր Լևոն Հարությունյանը։ Ամբողջ կյանքը անցկացրեց հայրենի գյուղում, անունը Աշան։ Իր գյուղը իր համար դարձրած աշխարհի կենտրոնը, ապրեց սիրահարված նրա ամեն մի քարին, ծառին, աղբյուրին։ Ինձ համար հաճել է խոսել մի մարդ մասին, որին ընդունում եմ առանց որևիցե վերապահումների։ Թող դա չափազանցություն չթվա, զարմանալի բան է տեղի ունեցել, ինքը ապրելով գյուղում, ամբողջ կյանքում գյուղում է ապրել, բայց մնաց բարձր կարգի մտավորական, իր մտածողությամբ, իր աշխարհընկալումներով, իր գնահատականներով, կյանքի հանդեպ ունեցած իր վերաբերմունքով բարձր կարգի մտավորական էր։ Հետևաբար ես Լևոն Հարությունյանին ընկալում եմ որպես մի մարդ, որի անհրաժեշտությունը մենք միշտ զգացել ենք և որի պակասությունը այսօր ավելի քան զգում ենք։ Ոնց է լինում, երևի երբ անտառում մեծ ծառ ես կտրում, զարմանալիորեն մի հսկայական տարածություն բացվում է, մնում է դատարկ։ Ահա այն տեղը, որ զբաղեցունում էր Լևոնը մեր մտավորականության մեջ, հատկապես մտածող մտավորականության մեջ, երևի չի լրացվելու, և լավ է, որ չի լրացվելու, որովհետև նման մարդիկ քիչ են ծնվում և նման մարդիկ անհրաժեշտաբար պահպանում են իրենց հիշատակը, իրենց գործը։ Շատ վաղուց գիտեմ Լևոնին, որպես մանկավար իհարկե առողջություն չեմ ունեցել, որովհետև մասնագիտությունները տարբեր են եղել, բայց որպես մտածող, որպես գրականության մարդ, որպես ստեղծագործող, նա ինձ վրա միշտ էր։ Գիտեք, երբեմն հանդիպում ես մարդուն ու հոգիդ լսում է ջրով, հաղորդակցում ես մի շատ լավ, մի լուսավոր բանի հետ, և ինքդ էլ լուսավորում ես, ինքդ էլ փառավորում ես, կյանքը դառնում է հետաքրքիր, այդպիսի ազնվորություն էր, և հաճախ մենք ավելի շատ դժգոհում էինք այն ամենից, ինչ մեզ մտահոգում էր, ինչ մեզ, բայց մենք պետք է դժգոհենք, մենք պետք է բողոքենք, մենք պետք է ինչ-որ մտքեր ասենք, գուցե թե մեր խոսքը, մեր ցանկությունը, մեր իղձը ազդակ լինի, որպեսզի կյանքի ինչ-ինչ խնդիրներ հնարավոր լինի լուծել։ Լևոն Հարությունյանը բարի լայն իմաստով գիտնական էր։
նրա կատարած բանահավաքչական աշխատանքը մի մարդու գյուղաբնակ մի ուսուցչի անելու բան չէր, իսկ ինքը մենակ է գլուխ բերել։ Իր տաղանդն ունեցող մեկ ուրիշը վաղուց Երևաններում ակադեմիկոս էր դարձել, իսկ ինքը հայրենի գյուղում նստել, պտղունց մոռացությանից փրկել, հավաքել, գրի առել արցախյան բանահեշության պատարիքներ, իրոք որ նշխարներ։ Ովքեր ճանաչում են Լևոն Հարությունյանին, անպայման հետաքրքիր ասելիք կունենան նրա մասին, որովհետև խոսքը մանկավարժի, բանահավաք ազգագրագետի մասին է ու նաև ակտիվ մտավորականի, ում մշտապես հետաքրքրել և մտահոգել է իր երկրի ճակատագիրը Արորյան։ Ուրեմն յուրաքանչյուր հանդիպման ժամանակ ես ինձ համար բացահայտում էի մի նոր Լևոն Հարությունյանի։ Ասեմ նաև, որ ամենից առաջ ինձ գրավել է նրա բանահավաքչական աշխատանքը։ Գիտեմ, թե որքան դժվար է լինել բանահավաք, քանի որ բանահավաքի աշխատանքը հաճախ թվում է ապարդյուն, կարող ես տարիներ շարունակ պրպտումներ անել, բայց ոչինչ արդյունքում չունենալ։ Լևոն Հարությունյանի ողջ կյանքը այսօր, եթե գնահատելու լինենք, ստեղծագործական կյանքը կապված է եղել հենց բանահավաքչական աշխատանքի հետ, որը նաև օգնել է մանկավարժ Լևոն Հարությունյանին։ Ես հիշում եմ մեր հանդիպումների ժամանակ մի դեպք պատմեց, երբ ասենք մարզային կրթության բաժնից եկել են դասալսման և իրեն, այսպես ասած, փնովել են, ինչու իր դասի ժամանակ նա օգտագործել է նաև ժողովրդական բանահյուսություն, այսինքն առած ասացվածքի վրա, խրատական և այն և այն, նույնիսկ այսօր զարմանալի է, թե ինչպես է նման սահմանափակ մտածողության տեր մարդը հայտնվել մարզային կրթության ուրեմն բաժնում կամ վարչությունում, և ինքը ևս ապշել է, ասել է օրինակը այն էլ ժողովրդից վերցրած ժողովրդական իմաստությունը ամենալավ օրինակն է հենց մատաղ սերնդի համար, և այդ նկատառումով էլ, այդ միտումով էլ ապրել արարել է, ու այսօր հանրության դատին ներկայացրած նրա 5 հատորյակը նշխարներ Արցախի բանահյուսության, նրանցից մեկը, ամեն մեկը այնտեղ գրառած յուրաքանչյուր նշխար Լևոն Հարությունյանի համար մի մեծ հուշարձան է, նրանք կխոսեն հենց այսօր կյանքից հեռացած Լևոն Հարությունյանի մասին, այնպես ինչպես ինքն է մոռացությունից փրկել այդ նշխարները, այդ նշխարները իրեն շատ երկար տարիներ ողջություն կպարգևեն, և նրա հիշատակը, կարծում եմ, վառ կմնա, գունեղ կլինի իր աշխատանքով, ու նաև մանկավարժ Լևոն Հարությունյանին դրվատենք, երբ այսօր անսխալ ջոկում են, թե աշանում ով է աշակերտել Լևոն Հարությունյանի, նրա աշակերտները, նրա նախկին սաները իրենց իմացությամբ, իրենց գիտելիքներով մշտապես առանձնանում են, և ինքը իհարկե մշտապես հպարտանում է, որ նրանցից շատերը այսօր Արցախի գրական ընտանիքի անդամներ են, Արցախից դուրս հայտնի են, դա էլ երջանկություն է, ուրեմն ինքը երջանիկ էր և որպես մանկավարժ իր սաներով, և երջանիկ էր որպես բանահավաք ազգագրագետ իր թողած արածով այն գանձարանով, որը կոչվում է Արցախի բանահյուսություն, և որի մի ոսկե երյակը ինքը հայտնաբերել է, այնպիսի քրտնաջանությամբ, այնպիսի բարեխղճությամբ, այն մեծ սիրով, որ ուներ աշանի հանդեպ, իր հայրենի գյուղի հանդեպ, դա հենց այն մեծ հայրենասիրությունն է, որը մշտապես երազում ենք, և որը իսկապես ամենալավ օրինակն է բոլոր սերունդների համար։ Իր հատորներից մեկում այսպիսի նախադասություն կա, ինչպես է գնահատել ինքը հենց իր առած աշխատանքը, այսինքն բանահյուսությունը ինչպես է գնահատել, հայի անաղավաղ պայծառությունը ներկայացնել դեպի մարդը, բնությունը, առաստված, այսինքն բանահյուսությունը այդ ամեն իր մեջ ամփոփում է և մեր կենցաղը, և մեր երազանքը, և ամեն ինչը, այն ինչով մենք ապրել ենք և այն ինչով մենք ներկայանում ենք։ Եվ պատկերացրեք, որ շատ անգամ այսպես ափսոսանքով ինքներս մեզ խոստովանում ենք, որ իրենից հետո նման ձևով, նման ծավալով, նման գրագիտությամբ աշխատանք բանահավաք, կատարող աշխատանք բանահավաք չունենք
ես չեմ տեսնում։ Գուցե կա, դեռ չի ներկայացել, հուսանք որ այդպիսին կլինեն, բայց այն աշխատանքը, այն մոտեցման ձևը, մշակման այն մեխանիզմները, որոնք օգտագործել է Լևոն Հարությունյանը որպես ազգագրագետ, բոլոր բանահավաքներին չէ, որ մենք անվանում ենք ազգագրագետ, նա իսկապես ազգագրագետ բանահավաք է, որովհետև այն խորությունը, որ նա տեսել է երևույթի մեջ, արտաքուստ ոչինչ չասող երևույթի մեջ նա տեսել է այն մեծ փիլիսոփայությունը, որը հատուկ է արցախցուն հային և որով, որն էլ նրան ապրեցնում է, դա արդեն հենց ազգագրագետի որակական հատկանիշն է, այն մեծ պայծառությունն է, որ ուներ Լևոն Հարությունյանի հայացքը։ Եվ փաստորեն իր հինգհատորյակը, իհարկե շեշտենք նաև, որ ինքը նշում էր մեր վերջին զրույցի ժամանակ, որ մի տարի դեռ չկա, որ կայացել է այդ զրույցը, նշում էր, որ ինքը ունի տասնյակ հատորների աշխատանք, գրառած նմուշներ, որոնք սպասում են հրատարակության և հուսանք, ինչպես ինքներ ասում, դականի իր դուստրը, բանասիրական գիտությունների թեկնածու Երազիկ Հարությունյանը, ով չնայած չի ապրում Արցախում, բայց միևնույն է կապված է իր հայրենիքի հետ և մշտապես վերադառնալու հույսն ունի։ Այն, ուրեմն, եթե նույնիսկ մտովի պատկերացնենք, որ հաջորդ տարիներին կավելանան այդ հատորները, ուրեմն դա կլինի մի հսկայածավալ աշխատանք, դա իսկապես արժեքավոր նյութ, որ ով էլ կամենա Արցախցու մասին, նրա ասենք կամ հավատալիքների, կամ բանահյուսական այլ արժեքների մասին խոսել, անհնար է, որ շրջանցի Լևոն Հարությունյանի արածը, որովհետև այնտեղ ամեն ինչ կա, եւ միայն Աշանի բանահյուսությունը չէ այնտեղ, այնտեղ Արցախն է ներկայանում, ինչն էլ առավել արժեքավոր է դարձնում Լևոն Հարությունյանի արած գործը, եւ այս ամենը որպես խնկարկում նրա հիշատակին։ Բայց հինգ հատորով պատարիքներ չեն լինում, դա ամփոփ մոնումենտալ աշխատություն է Արցախցու տեսակի ինքնության, հոգեբանության, մտածելակերպի, ավանդույթի ու էլի շատ ու շատ բաների մասին։ Իսկ բուհի ուսանողը, գիտնականը, համապատասխան առարկան ուսումնասիրելիս անպայման դիմելու է Լևոն Հարությունյանի օգնությանը, քանի որ նույնիսկ համացանց ինտերնետ կոչվածում չի գտնելու այն, ինչը իբրև հոգևոր գանձ Լևոն Հարությունյանը ժողովել է իր գրքերում սերունդների համար։ Լևոնը որպես բանահավաք բացառիկ ազնվորություն է, բայց Աստված չարացե, որ նա լինի վերջին մոհիկանը, որովհետև մենք մեր բանահյուսության վրա, մեր խոսքի վրա մենք այդ ձևով մենք խաչ կդնենք, ոչ ես համատում եմ, որ կգան ուրիշները, որոնք ուրիշ կերպ կխնդրին, կմոտենան, ուրիշ կերպ կլուծեն այդ ամենը, բայց այն տեղը, որ զբաղեցրել է Լևոնը մեր բանահյուսությունը փրկելու և սերներին հանձնելու, դա անգնահատելի է, նա մեծ ավանդ ունի։ Հավատացեք, երբեմն ես նրա հատորները բացում եմ և թերթում հատկապես բարորանի մասը, ամեն մի բառը ինձ համար դառնում է հայտնության նման մի բան, վերհիշում ես, լսվում ես, թե ինչ հարստություններ նա փրկեց և հազդեց սերուններին։ Այդ տեսակետից նրա ծառայությունը անգնահատելի է, մեծ, մեծ ծառայություն է կատարել և կատարել է հիմնովին, ոչ թե սիրողական մակարդակով, այլ պրոֆեսիոնալ լեզվաբանի, ոչ միայն լեզվաբանի, այլ նաև մտածողի այս երկրի տիրոջ հոգատարությամբ, չէ՞, մենք այգին արծարծում ենք, մեր ձեռքերով փխրեցնում ենք սիրով, հաճույքով, այն հույսով, որ բերք պիտի տա, ինքը մեր բանահյուսությանը մոտեցել է այս հոգատարությամբ և փրկել է շատ բառեր և փառք ու պատիվ նրան, որտեղ թողեց շատ պայծառ հիշատակ հանձինս բանահյուսական այն գոհարների, որոնք հնարավոր է, որ եթե ինքը չփրկեր, մեկ ուրիշը չկարողանար այդ անել։ Նրանց համար, ովքեր հետաքրում էր բանահյուսությամբ, մեր բառուբանով, մեր խոսքով, հայրենի ճակատագրով, անպայման շրջանցել, անտեսել Լևոն Հարությունյանի թողած ժառանգությունը,
հնարավորություն։ Նա այդ տարիների շուր-շուր թել-թել հավաքել ու տվել է միայն մի բան, որ ինչքան ցանկանայի ինքը ժամանակ ունենա, չգիտեմ կյանքի ինչ-ինչ պատճառներից ելնելով, ինքը այդ բառանները պիտի ամբողջացներ, միավորեր իրար, մինչդեռ նա առանձին հատորների մեջ թողել է կտորներ, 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 հուսամ, որ կգան ուրիշները, որոնք Լևոն Հարությունյանի թողած ժառանգության հիման վրա կստեղծեն ամբողջական մեր բառարանը։ Դրա հիմքը Լևոն Հարությունյանի մեծ վաստակն է, որում նա բառը բացատրում է հիմնովին, ակադեմիական խորությամբ, ակադեմիական լրջությամբ, ինչի ավաղ բացակեմ է շատերի մոտ։ Ուղղակի մակերեսից վերցնում եմ բառը և հնչյունական կազմով ուսումնասիրություններ, ենթադրություններ, չգիտեմ, հետևություններ անում, ինչը որ ճիշտ չէ և ինչը մենք կարող ենք շատ խորը զգալ Լևոն Հարությունյանի թողած ժառանգության միջոցով։ Բախտ եմ ունեցել այդ մեծ մարդու հետ ծանոթ լինելու։ Պարզապես մարդու նախանձ է գալիս այն անմնացորդ նվիրական սիրուց, որ նա էր տածում իր գործի նկատմամբ։ Ես դա արել եմ, պատկերացրեք, որ առանց խորը մտածելու, թե ես ինչի բան եմ։ Բայց ուղղակի ես գիտեի, որ… Կարևոր բան եք։ Այո, որ սա ինձ համար, ոչ միայն ինձ համար կարևորություն ունի, որովհետև ես գիտեի, որ մարդը անցողիկ է, ես գիտեի, որ ում է պապերը իմաստուն այդեր են եղել։ Այո։ Եվ նրանց սիրտ ու հոգին լիքն իմաստնությամբ առածներով, ասացվածներով, դասվածներով, զրույցներով, հեքիաթներով, և ես ցանկանում էի ինչ որ բան նրանից թռցնել, նրանից վերցնել, համենայն դեպս որպեսզի ամբողջությամբ չկորուսվի։ Ինքը տիպիկ արցախցի էր բնավորությամբ, մտածողությամբ, փիլիսոփայությամբ ու նահապետական բյուրեղությամբ։ Այն երևակայելի համեստ մարդ էր։ Մարդը իր հանգիստ է գտնում աշխատանքի մեջ, պատկերացրեք աշխատանքի դուրս հանգիստ գոյություն չունի։ Ձեր գրքերը միթե չեմ վկայում, որ պատմության մեջ կմնա Լևոն Հարությունյանը որպես բանավար։ Ես ասում եմ, որ ինչքան մեր ժողովուրդը կա, ապա ինչ որ այդ ժողովրդի կողմից փոքր ինչ թեկուս հարգանքի նշխար լինելու է դեպի իմ նշխարները։ Իմ երազանքը ինչ էլ որ ես արել եմ, ես արել եմ իմ ժողովրդի համար։ Եվ եթե այսօր իսկապես երջանկության չի արժանացել իմ ժողովուրդը, դե ես էլ չեմ արժանացել, բաշ չի սա, ես էլ չեմ արժանացել։ Ես ամբողջ կյանքում 80 տարի եղել եմ ժողովրդի հետ, ջուխական ժողովրդի մեջ, և դուրս չեմ եկել, անգամ ես վերջից արցախյան պատերազմից, մի րոպե չեմ լքել, բոլորովին։ Ո՞սե երկարակեցության գաղտնիք հենց դրա մեջը։ Այո, երկարակեցության գաղտնիքը լիարժեք ապրելու մեջ է, իր ժողովրդին ծառայելու մեջ է։ Ամբողջ մի կյանք է նվիրել դպրոցին ու մատաղ սերնդի կրթությանը։ Նրա աշակերտների թիվը հաշվել կլինի, իսկ որ ամենակարևորն է, այս երկիրը սիրող ու շենացնող մարդիկ են դարձել։ Ինչ վերաբերում է կյանքին առհասարակ, կյանքը մարդուն տրված մի բուրդ ծորեն է ձերքից թափվող, նայած թե ինչպես կվարվես նրա հետ։ Մարդը իր կյանքն է ապրում, բայց ոչ իր համար, ուստի թե խելացի եղար, քո մի բուրդ ծորենը ուրիշների սեղանին հաց է դառնալու, անհրաժեշտ ու ապրեցնող, և անունը թե հացի բույր ունենալու ապրողների համար։ Իսկ թե քո մի բուրդ ծորենը կուտ ես դարձնելու ագռավ կաչաղակի, իմաց չուներ այս աշխարհ գալու։ Լևոն Հարությունյանը էն գլխից էր դա իմացել, այդ է պատճառը, որ այսօր, երբ ինքը չկա այս աշխարհում, միևնույն է, ապրողներիս հետ
ինքը ճամփա է գնում, իսկ դա արդեն հավերժությունն է։